Կարևորի մասինը եթերում զրուցել ենք իրավապաշտպան Վարդան Հարությունյանի հետ, բարևսես պարոն Հարությունյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Այսպես ընդհանրական հարցով սկսեմ, ինչ է կատարվում մեր երկրում, երբ հետևում եք իրադարձություններին, սկսած առաջնագծից մինչև թիկունք։ Առաջ հետևել բնականաբար հնարավոր չի, բոլորովին հետևում։ Մեր երկրում կատարվում է նորություն չկա, ինչ տեղի է ունենում արդեն 3 տարի, դա էլ տեղի է ունենում 2020 թվականի աշնանվանից սկսած։ Պատերազմը ըստ էության մեզանում չի ավարտվել։ Մենք չենք կարողացել 2020 թվականի նոյեմբերից հետո, ես շատ եմ ասել, բայց պետք է կրկնեմ, մենք նկատի ունենք մեր իշխանությունները, Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող ուժերը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, նոյեմբերի 10-ից հետո չեն կարողացել անել այնպիսի կամ կազմակերպել այնպիսի գործողություններ, անել այնպիսի քայլեր, որոնց արդյունքում մեր պարտության վերջակետը կդրվեր։ Ըստ էության, եթե մենք հետ հայացք նետենք, ապա կտեսնենք կուրսների առումով, որ մենք 2020-ից հետո, 2020-ի նոյեմբերի 9-ի համեմատ, այսօր ավելի շատ կուրսներ ունենք և տարածքային, և հեղինակության, երկրի հեղինակության, և մարդկային, բոլոր առումներով։ Սա նշանակում է, որ մենք թերացել ենք, կրկնվեմ, մենք ասելով ես իշխանություններին նկատի ունեմ, թերացել ենք, չենք կարողացել, եղել ենք անկարող։ Այդ անկարողությունը շարունակվում է, այդ անկարողությունը արդեն վերաձևակերպվել է այսօր, և երկար ժամանակ է արդեն, և ոչ միայն այսօր, և տեղափոխվել, և ներ երկրի ներսում ստեղծել է անհանդուրժողականության թշնամության մթնոլորտ։ Դուք ասում եք, մենք ասելով ի նկատի ունեք Հայաստանի իշխանություններին, իշխանությունները ճիշտակառակը ասում են, դուք եք մեղավոր։ Ինչ ենք լսում մենք պարբերաբար։ Մենք ունեցել ենք 11,000 տասալիկ, ասում են, Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից կրկին շեշտեց 5-րդ Չարասյան առկայության մասին, ասաց իր վերլուծական հետևությունը հետևյալն է, որ կարող են բարձրաստիճան զինվորականները լինել տարբեր երկրների գործակալներ, եւ այլն, եւ այլն, այսինքն պարբերաբար սլակները ուղվում են տարբեր մարդկանց։ Անցած շաբաթ ես այդ թեմայով հոդված նաև գրեցի, ստիպված էի, ես չէի ցանկանում անդրադառնալ, բայց արդեն ինձ ստիպված էի զգում, որովհետև երբ այդքան հաճախ և այդքան շատ խոսում են 5-րդ շարասյուներից և դավաճաններից, ստիպված ես անդրադառնալ։ Երբ իշխանությունները մատնացույց են անում և մեղավորներ են փնտրում, դա նշանակում է, որ իրենք հաստատում են իմ խոսքը, որ իրենք անկարող են։ Եթե իշխանությունը կարողանար, մեղավորներ փնտրելու խնդիր չէր լինի։ Ինչ վերաբերվում է 5-րդ շարասյուններին, դավաճանների թեման մի կողմ դնանք, դավաճաններ միշտ են լինում ամենուր։ Ամենուր, բոլոր երկրներում, բոլոր հասարակություններում, բոլոր լարված իրավիճակներում կարող են լինել դավաճաններ, որոնք համագործակցեն հակառակորդի հետ, որոնք կարող են, ես չգիտեմ, հազար մի բան, բայց երբ խոսքը վերաբերվում է բանակի մասին խոսելիս, 5-րդ շարասյուն են մատնանշում, կամ բարձրագույն բանակային հրամկազմում 5-րդ շարասյան ղեկավարներ և անդամներ են մատնանշում, նշանակում է հարվածում են պետության հիմքին։ Նշանակում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը հարվածում է, կրակում է, շատ մեծ թնդանոթով կրակում է պետության հիմքերի վրա։ Մեր պետությունը, 30-ամյա պետությունը, որը ճիշտ է, կարճ ճանապարհ է անցել, 30 տարին բավականին փոքր ժամանակահատված է, բայց այդ ժամանակահատվածում մենք կարողացել ենք ինչ-ինչ բաներ ստեղծել, ինչ-ինչ ձեռքբերումներ ունենալ, այդ ձեռքբերումներից մեկը եղել է նաև մեր բանակը։ Բան հաճույքս գուցե այդպես է եղել։ Այդպես լինել չի կարող։ Ինչո՞ւ։ Դա այդպես է, որովհետև պարտություն է տեղի ունեցել։ Պարտությունից հետո մենք չենք կարողացել հասկանալ մեր պարտության իմաստը։ Մենք մեզ համար չենք կարողացել բացատրել, թե ինչու պարտվեցինք։ Մենք վախեցել ենք իրական պատճառները մատնանշելուց, և քանի որ իրական պատճառները մատնանշելուց վախենում ենք, և մեր հանրությունը այս դեպքում, և մեր իշխանությունները սկսում են մեղավորներ փնտրել։ Ոմանք ասում են մեղավոր են և դավաճան են իշխանությունները, նույն բառերը օգտագործում են իշխանությունների մասին, ասում են «դուք դավաճան եք»։ Անուն առ անուն նրանց շեշտում են, փողոցում հանդիպում և ասում են «դուք դավաճան եք»։ Եվ իշխանությունն է շուռ գալիս, և հանրությանն ասում՝ «դուք եք դավաճան»։ Եվ
Սա գալիս է նրանից, որ մենք մեր պարտությունը հրաժարվում ենք ճանաչել։ Մենք հրաժարվում ենք բացատրել, թե ինչու պարտվեցինք։ Մենք չենք ցանկանում խորապես վերլուծել մեր երկրի, մեր իշխանությունների, իրար հաջորդած իշխանությունների գործած սխալները, որոնց արդյունքում մենք հանգեցինք պատերազմի և պարտության։ Մենք չենք կարողացել մինչև այսօր ճիշտ վերլուծել 1998 թվականի դեպքերը։ Ինչու տեղի ունեցավ իշխանափոխությունը։ Արաբաղի հետ չէ կապված, Արցախի խնդրի հետ կապված։ Ինչու մենք այն ժամանակ չգնացենք լուծման, ինչու մենք ձգեցինք, ինչու ենք մենք մտածել միշտ 25 տարի շարունակ, թե կարող ենք ձգել հավերժ։ Սրանք են եղել մեր սխալները։ 2018-ից հետո մեր սխալներն էլ ավելի շատացան, երբ մտածեցինք, որ կարող ենք, քանի որ հեղափոխություն ենք արել, ապա կարող ենք միջազգային հանրության հետ խոսել այն բարձունքից, որ խոսում էր մեր վարչապետը, թե ես սկսում եմ հետից զերո, հետից ձեր առած աշխատանքը 25 տարվա չեմ ընդունում և այլն։ Այդ բոլոր սխալների մասին խոսելու փոխարեն, մենք սկսում ենք իրար մեջ մեղավորներ փնտրել և մեղավորներին անվանել դավաճաններ։ 5-րդ շարասյուն կլինի, 5-րդ շարասյան մասին արդեն ասեցի, բայց շատ կարևոր մի հանգամանքի մասին պետք է անպայման ասել, դուք հիշատակեցիք, ես խոսքի մեջ չանցնեմ դրանից, դա վերաբերում է դասալիկներին։ Ուրեմն, ինչ է նշանակում 11,000 դասալիկ, կամ 20,000, կամ 5,000 դասալիկ։ Այն երիտասարդները, որոնք որ չեն կարողացել, կամ զինվորները, որոնք որ թշնամու գերակա ուժերի դեմ ենթադրենք, նրանց անօթաշու թռցող սարքերի դեմ, ես չգիտեմ, նրանց դեր ժամանակակից զենքերի դեմ չեն կարողացել դիմակայել, միայն այն պատճառով, որ իրենք չեն ունեցել համարժեք զենքեր։ Պետությունը չի տվել նրանց համարժեք, տվել է նրանց ավտոմատ, տվել է նրանց ինչ-որ բաներ, բայց չի տվել համարժեք դեր ժամանակակից այսօրվա զենքեր, և հիմա այդ մարդիկ, եթե չեն կարողացել ճնշման տակ պահպանել իրենց դիրքերը և նահանջել են, հեռացել են այդ դիրքերից, դա ինչ նշանակում է, որ նրանք դասալիկներ են։ Եթե նրանք մնային այդ դիրքերում և զոհվեին, մենք այսօր ունենք, ասում են 4,000-5,000 զոհ, ասենք ունենայինք 15,000-25,000 զոհ, ինչ էր փոխվելու դրանից, մեր պարտությունը դրանից ավելի լավն էր դառնալու։ Եվ նրանք, ովքեր որ պահանջում են բոլոր նրանցից, ընդ որում պատերազմից այսքան ժամանակ անց, ոչ թե պատերազմից անմիջապես հետո, այլ այսքան ժամանակ անց պահանջում են կանգնած լինել տեղում և զոհվել, ինչ էին անում նրանք այդ օրերին։ Իշխանություններն են համար մեկ պատասխանատուն բոլոր այս մեծ իրադարձությունների հետ կապված։ Ընդ որում իշխանություններ ասելով ես նկատի ունեմ և օրվա իշխանությունը, և այն իշխանությունները, որոնք որ բերել և հասցրել են սրան։ Խոսքերի մակարդակով իրենք էլ են ասում, այո, մենք մեղավոր ենք, տեսեք ինչ են ասում, տեղ գյուղում տեղ ունեցածից հետո։ Կներեք, ընդհատեմ, իրենք պատերազմից հետո, երբ դեռ մի քիչ իրենց մեջ կար բարոյականության ինչ-որ սահման, դեռ ամբողջովին երբ չէին հատել, այո, Փաշինյանը և իրենք ասելով հենց Փաշինյանին մատնանշենք, ասում էին, այո, մենք ենք համար մեկ պատասխանատուն, բայց համար մեկ մեղավորը մենք չենք, հիշում եք։ Բայց հիմա այս իրենց հայտարարություններով իրենք արդեն որոշել են իրենց համար, սա պատահական չի, ոչ պատասխանատու են և ոչ էլ մեղավոր։ Պատասխանատու են, մեղավոր են նախկինները, նախկինների նախկինները, 5-րդ շարասյունն է մեղավոր, դասալիկներն են մեղավոր, դավաճաններն են, բոլորը մեղավոր են, բայց իրենք երևի արդեն զղջում են, որ իրենք երբևէ ասել են, թե մենք պատասխանատվություն և մեղավորություն ունենք։ Գուցե ընտրություններով իրենք համարեցին, որ իրենք մաքրվել են։ Ընտրությունները շատ մեծ կարևորություն ունեցան, այո, այդ ընտրությունները նրանց տվեցին վստահություն և պետք է տային, չէին կարող չտալ։ Մեր մարդը, մեր քաղաքացին, մեր ընտրողը գնաց և եղած ուժերից ընտրեց մերժվածներին և պարտվածներին։ Այսօր մեր խորհրդարանում ըստեղության մերժվածներն են, որոնց նույն հանրությունը մերժել էր, այդ հանրության մի հսկայական հատված մերժվածներին ընտրեց, մի ավելի մեծ հատված ընտրեց պարտվածներին։ Եվ հիմա բոլորը միասին խոսում են մերժվածներից ու պարտվածներից։ Սա է, սա մեր որակի մասին է խոսում։ Ես չասեմ, թե մեր ժողովուրդը, ընդհանուր, տեսեք, ես ժողովուրդ բառը չեմ ասում, այլ ընտրող բառն եմ ասում, որովհետև ընտրողների այն տոկոսը, որոնք որ գնացել և ընտրել են, հաստատ մեր ժողովրդի 100% չեն։ Բայց բոլոր դեպքերում, այո, մենք ենք գնացել, մեր ընտրողն է գնացել, կատարել իր ընտրությունը, և հիմա մենք մեր ընտրության պտուղներն ենք քաղում։ Մենք ունենք այս ընդդիմությունը և ունենք այս իշխանությունը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք հայհոյում իրար,
թքում իրար վրա, կռվում իրար հետ, մեղադրում իրար, եւ այդ մեղադրանքները արդեն կամած մի շրջան նրանք միայն իրար էին մեղադրում, նախկիններ, ներկաներ, այդ վեճներ գնում։ Հիմա արդեն դուրս են եկել այդ շրջանակից, արդեն բանակ, արդեն հանրություն, արդեն հասարակություն, արդեն մենք բոլորս ենք մեղավոր, բայց նրանք մեղավոր չեն։ Այդ են դեպքում, որ պարլամենտում գտնվող այդ երկու ուժերը իրար փոխարինելով 25 արդեն ասացի, 25 տարի շարունակ բերել են մեզ դեպի այդ պատերազմ, և հասցրել են այդ պատերազմին։ Ընդ որում, մինչև 18 թվականը մենք քայլել ենք դեպի այդ պատերազմ, իսկ 18 թվականից հետո մենք վազել ենք դեպի այդ պատերազմ։ Վազելով հասել ենք պատերազմին և պարտությանը։ Ու հիմա իրենք արդեն 2 տարուց ավել ժամանակ անց ստապվել են ընտրությունները նրանց, այո, քաղաքական ուժեր դարձան, քաղաքական դեմքեր դարձան, վերահաստատվեցին, իրենց աչքերում վերաարժևորվեցին, և պետք է մեղավորներ, իսկ մեղավորները մենք ենք արդեն, հասարակությունը, հանրությունը, հայ ժողովուրդը, հայաստանցին, ոչ թե հայ ժողովուրդ, հայաստանցին է մեղավոր։ Հայաստանցիների մեջ բարձում է շատ են դավաճանները, հայաստանցիները բարձում է դասալիքներ են, հայաստանցիները բարձում է ունեն 5-րդ շարասյուն։ Այն հայաստանցիները, որոնք որ անցել են ծանրագույն 90-ական թվականներ, որոնք որ դիմացել են տարատեսակ բռնությունների, որոնք որ փողոցներից տուն չեն գնացել հանուն իրենց արժանապատվության և հանուն իրենց ապագայի, հանկարծ պարզվում է, որ նրանք բաղկացած են դավաճաններից և 5-րդ շարասյուններից։ Եթե մի ժամանակ ռետորաբանությունն այն էր, որ մենք հպարտանում ենք ձեզանով, մենք սիրում ենք ձեզ բոլորիդ և այլն և այլն, հիմա կարմիր թելի պես, այո, հայրենասիրական նուրբ լարերի վրա են խաղում ու ասում են, որ այո, պիտի առերեսվել ճշմարտության հետ, ասում է, այդպես են ասում, պիտի ընդունենք, որ այո, մենք չենք պահել, մեր հողը չենք պահել, և այլն, և այլը, ասում են, մենք թերացել ենք, այո, ինչ են ասում, օրինակ, տեղ գյուղի պարագայում, տեղում տեղ ունեցած միջադեպի արդյունքում մենք ունեցանք զոհեր, 4 զոհ, 6 վիրավոր, և ինչ են ասում, ասում են, այո, կանխատեսելի է տեղի ունեցածը, մենք խորհրդակցություններ ենք հրավիրել և այլ և այլ, խոսել ենք այդ մասին, որպեսզի կանխենք տեղ ունեցած միջադեպը, հետո Անդրանիկ Քոչարյանը լրացնում, ասում է, այո, եղել են թերացումներ, դրա արդյունքում եղել է թշնամի ու առաջ խաղացում է եղել, այո, ունեցել ենք զոհեր, բայց մենք կհետաքննենք, կանենք համապատասխան հետևություններ, 1-2 պաշտոնակություն և վերջ։ Դե գիտեք, եթե Մայթին կանաչի վաճառող աղքատ գյուղացին թերացում է ունենում, նրա նկատմամբ շատ արագ քրեական գործ են հարուցում, դատում են, թերթերում են գրում, նույնիսկ ես չգիտեմ էլ ինչեր են անում, բայց եթե իրենք են թերանում, որոնց արդյունքում երկրից տարածքներ են կորում, որոնց արդյունքում մարդիկ են զոհվում, դա համարվում է մանր թերացում, որը կարելի է շտկել։ Բայց չանդրադառնանք իրենց այդ պարզոնակությանը, որովհետև մեզ պատիվ չի բերում այդ պարզոնակ թեմայից խոսել, այդ պարզոնակ մարդկանցից և այդ պարզոնակ մտքերից։ Բայց տեղ գյուղը և միացել բոլոր սահմանամերկ գյուղերում նման իրավիճակ կարող է լինել, պատճառը բոլորս էլ գիտենք, ես նորություն չեմ ասի, պատճառն այն է, որ մենք չենք կարողանում գտնել լուծումներ։ Մենք ունենք հարևան, որի հետ ունենք խնդիր, արդեն 30 տարի է ձգվում այդ խնդիրը, 30 տարուց ավել, դա նույնիսկ գալիս է տասնամյակների խորքից, բոլոր դեպքերում։ Եվ մեր համար մեկ գործը պետք է լիներ վերջակետ դնելը, ճանապարհներ գտնելը, մենք արդեն պետք է հասկացած լինեինք 2020 թվականի նոյեմբերից հետո, որ պայմանավորվածությունը և բանակցությունն է միակ լուծումը։ Եվ ամեն ինչ պետք է, բոլոր ջանքերը պետք է ներդնեինք, որպեսզի դա լիներ։ Դրա փոխարեն ինչ արեցինք մենք, կրկնեմ, այդ մենք նորից վերաբերվում է իշխանություններին։ Մենք չկարողացանք լինել հետևողական։ Այս բոլոր 2-3 տարիների ընթացքում մենք վարում ենք վայրիվերող քաղաքականություն։ Մի կարճ շրջան մենք աշխատում ենք արևմուտքի հետ, որպես միջնորդ արևմուտքի հետ ենք աշխատում Ադրբեջանի հետ հարաբերությունները շտկելու բանում, այնուհետև Ռուսաստանից հենց որ փոքրիկ զանգ է լինում կամ ճնշում, թողնում ենք սա կիսատ, վազում ենք դեպի Ռուսաստան, այնուհետև Լաչինի միջանցքը փակվում, մենք նեղանում ենք Ռուսաստանից, նորից վերադառնում ենք դեպի արևմուտք, և անընդհատ այդ ժամանակը, իսկ ժամանակը մեր դեմ է աշխատում, ժամանակը մեր դեմ է աշխատում և աշխատում է հոգուտ Ադրբեջանի, որքան շուտ մենք կհասկանայինք դա, շատ ավելի, շատ է ուշ արդեն, շատ ենք կորցրել արդեն, որքան շուտ մենք դա կհասկանայինք, ես այդ մասին շատ հաճախ խոսել եմ և շատ հաճախ գրել, որ մենք օր առաջ մեզ պետք է որևէ փաստաթուղթ, հաշտության փաստաթուղթ, նշանակություն չունի նույնիսկ, թե այդ հաշտության փաստաթուղթը ինչքան մեծ և ինչքան խոշոր վերջակետ կդնի, բայց նոր փաստաթուղթ, որպեսզի մենք մեր ելակետային դրույթները, մեր ելակետային քայլերը սկսենք ոչ թե մեր պարտության
փաստաթղթից նոյեմբերի 9-ի Միրակողմ հայտարարությունից, այլ նոր փաստաթղթից, որը նոր սահման կլիներ մեզ համար, եւ ընդ որում կդառնար մի փաստաթուղթ, գուցե, որը որ եթե ոչ ամբողջությամբ պակասեցներ, գոնե շատ խիստ կպակասեցներ այս սահմանային բախումները եւ այս խնդիրները։ Դա կլինի սահմանազատումը, թե սահմանագծումը ինչ որ պատերազմից հետո անմիջապես հետո պետք է արդեն ներգրավված լինեինք։ Կհիշեք, ինչքան էր Հայաստանը դիմադրում, հա, այդ ամեն դիմադրած օր, ամեն դիմադրած ամիս հետաձգում է այդ գործողությունները եւ Ադրբեջանը այո օգտվելով առիթից, որ այսօր մենք պարտված վիճակում ենք, օգտվելով նրանից, որ մենք դիմակայելու մեծ ռեսուրս չունենք, օգտվելով նաև նրանից, որ մենք մենակ ենք ստեյության տարածաշրջանում դեմ հանդիման, մեր դաշնակիցը Ռուսաստանը արդեն մեր դաշնակիցը չի, ուզենք թե չուզենք, հանգամանքներն այդպես են դասավորվել, մենք տարածաշրջանում երկու մեծ լուրջ խաղացողներից երկուսը Թուրքիան եւ Ռուսաստանը ըստ էության Ադրբեջանի շահերն են պաշտպանում, մենք մնացել ենք մենակ, Իրանը մեծ հնարավորություններ չունի եւ չի էլ կարող ունենալ, եւ ընդհանրապես հույսը դներ, որ ինչ որ մեկը պետք է գա մեզ պաշտպանի, դա սխալ է, միշտ սխալ է, միշտ, եւ պետք է մենք օր առաջ կարողանանք հասկանալ, կարողանայինք հասկանալ սա, հիմա էլ շուտ շատ է ուշ, իհարկե շատ ենք կորցրել, բայց պետք է հասկանանք, որ մեր գերնպատակը պետք է լինի այսօր հաշտության որևէ փաստաթուղթ ունենալը։ Փոխհաղորդության պայմանագրի շուրջ բանակցություններ ընթանում են, վերահաստատեցին, որ այո, այդ օնլայն գործընթացը շտկումներ են անում, միմյանց են ուղարկում եւ այլ ընթաց շարունակվում է, իսկ Փաշինյանը պատրաստում է կարծես եւ նրա թիմակիցները երկար ժամանակ, որ այդ փաստաթղթում ըստ էության Արցախը կճանաչվի Ադրբեջանի մաս, դուք ինչ եք կարծում։ Այ 3 հերթական անգամ ինչ հայտարարեց, որ մադրիդյան սկզբունքներով, արդեն մադրիդյան փաստաթղթով մենք մադրիդյանով ճանաչվել է Արցախը Ադրբեջանի մաս, մենք դա ասում է 2018-ին չենք ասել, այսինքն անկեղծ չենք եղել ժողովրդի հետ ծանոթանալով այդ գործընթացին, մտածելով, որ ինչ-որ ձևերով կկարողանանք թակարդից դուրս գալ, անմիջապես հիշեցի հայտնի ձայնագրությունը, որը հրապարակեց Սերժ Սարգսյանը, և նաև ընդգծեց, որ թակարդը միջազգայնորեն էր համաձայնեցված։ Հայաստանը կորցրել է և ժամանակ, և հնարավորություն։ Հայաստանը կորցրել է իր բոլոր առավելությունները, որ ունեցել է երբևէ, իսկ վերջին այս երկու տարիների ընթացքում այն կորցրածից մնացածն էլ է կորցրել։ Այսինքն այստեղ պահանջել կամ խոսել, որ այդ փաստաթղթում Արցախը դիտարկվի որպես այն կարգավիճակով, որ կարգավիճակով էր մինչև նոյեմբեր 2020 թվականին, միամտություն է։ Մենք պետք է կարողանանք նայել ճշմարտության աչքերին, որքան էլ դա մեզ համար ցավալի լինի։ Ինչ վերաբերում է երեկվա հայտարարությանը ազգային ժողովում մադրիդյան փաստաթղթերի մասին, դա մանիպուլյացիա էր շատ սովորական, իհարկե, որին ինքը Փաշինյանը հաճախ է դիմում, բայց դրանից իմ ասածի չի է տեղում, թե մադրիդյան փաստաթուղթը իրենից ներկայացնում էր ինչ-որ ինչ։ Բոլոր փաստաթղթերն էլ, որ եղել են մինչև Սեղանին 1998 թվականից հետո, եղել են վատը, մեկը մյուսից վատը, յուրաքանչյուր հաջորդ փաստաթուղթը եղել է նախորդից ավելի, լավագույն տարբերակը մեզ համար եղել է 1998 թվականի տարբերակը, մենք դա չընդունեցինք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Վազգեն Սարգսյան եւ այդ թիմը, նրանք մեծ շատ չէին, բայց դրանք ծանրակշիռ էին, որովհետև նրանք պետության առանցքային դեմքերն էին, չընդունեցին, ստիպեցին, որ Տեր Պետրոսյանը հրաժարվի, խոստանալով մեզ, հանրությանը, որ կբերեն շատ ավելի լավ լուծում, քան այն լուծումը, որն առաջարկում է Տեր Պետրոսյանը։ Հետո արդեն եկանք կամաց-կամաց եւ հանգեցինք այդ մադրիդյան փաստաթղթերին, Կազանյան փաստաթղթերին, անկախ դրանից, որ դրանք հաջորդելով յուրաքանչյուրը մեկը մյուսին եղել են ավելի վատը, քան նախորդն է, բոլոր դեպքերում դրանից յուրաքանչյուրը շատ ավելի իհարկե ընդունելի է այսօր մեզ համար, եւ երազային եւ ավելի լավ, թեկուզ Կազանյան փաստաթուղթը, որովհետեւ այն վիճակը չի, ինչ վիճակ է այսօր։ Այդ փաստաթուղթերում բոլորում իհարկե Ղարաբաղը դիտարկվել է որպես միավոր, որը պետք է իրավունք ունենա երբևէ իր ճակատագիրը որոշելու։ Միջազգայինորեն պետք է դա ամրագրվեր, պետք է այն երկրները, որոնք ներգրավված էին մեր գործընթացում,
Իսկ այդ երկրները շատ լուրջ երկրներ են, գոնե ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի անդամներից Ֆրանսիան էր, այնտեղ Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, այդ կարգի երկրներ, ողջ արևմուտքը, պետք է, նրանք պետք է լինեին, չասեմ գարանտը, բայց բոլոր դեպքերում նրանց հետ համատեղ պետք է դարձնարկվեր, բայց կրկնվում 2020 թվականի նոյեմբերը ավարտեց դա։ Ամբողջ աշխարհը մի կողմ է դրել այդ փաստաթղթերը։ Կարող ենք խոսել այդ մասին մենք Հայաստանում։ Կարող ենք ունենալ բարեկամներ, ենթադրենք Հայաստանից դուրս, որոնք նույնպես այդ մասին կխոսեն, բայց դա ինքնախաբեյություն է։ Այն փաստաթղթը, որ այսօր մշակվում է, եթե այնտեղ ինչ որ հրաշքով կարողանա հայկական դիվանագիտությունը հաջողություն գրանցել, հասնել դրան, որ Արցախը նշվի եւ լինի եւ Ադրբեջանը դա ընդունի, դա կարող է լինել, եթե մենք շատ արագ գործողություններ կատարեինք այդ ուղությամբ, կրկնեմ արդեն ինքս, եթե 2020-ից հետո մենք շատ արագ մտնեինք այդ գործընթացի մեջ, բայց այդ շրջանում մեր իշխանությունները գլուխները կորցրել էին, մեր ընդդիմությունը մտածում էր, հեսա վաղը միայն ինքն է գալի իշխանության, եւ այսպես ձգեցին ժամանակ, մի ամբողջ տարի կորցրեցին ընտրությունները, եղան ընտրություններից հետո ինչ-ինչ խոստումներ, որ հեսա հեսա սկսելու ենք, բայց այդպես էլ չսկսեցին, եւ հասել ենք 2023 թվական, Ադրբեջանը հասցրել է արդեն այդ ընթացքում լուծել բազմաթիվ խնդիրներ իր համար, գրավել է Հայաստանի շրջակա բարձունքները, գտնվում է Հայաստանի տարածքում, արդեն խորացել է Հայաստանի տարածքում, փակել է Լաչինի միջանցքը, մի ճանապարհ, որի մասին ընդհանրապես 2020-ից հետո խոսակցություն չի եղել, դա նոր խոսակցություն է, սկսել է մեզանից սուվերեն տարածք պահանջել Սյունիքից, եւ այն այդ ամբողջը նրանք նույնպես իրենց հաջողությունից, մենք մեր անհաջողությունից էինք մեր գլուխը կորցրել, նրանք էլ իրենց հաջողությունից, բայց նրանք սկսեցին կամաց-կամաց ուշքի գալ իրենց հաջողությունից, սկսեցին սարադատել, որ ինչքան երկար ձգվի հաշտության պայմանագրի կնքումը, այնքան լավ իրենց համար, որովհետև քանի դեռ չկա հաշտության պայմանագիր, ուրեմն գտնում ենք պատերազմական վիճակում եւ իրենք կարող են իրենց քայլերը կատարել, հայտարարելով, որ իրենք իրենց են պաշտպանում, նրանց յուրաքանչյուր քայլ, եւ շատ տրամաբանական է նրանց կողմից, նրանք իրենց յուրաքանչյուր քայլ ներկայացնում են որպես ինքնապաշտպանություն, և տեղյուղի եղածն են այդպես ներկայացրել, և ապագա դեպքերն են այդպես ներկայացնելու, և Սև Լճի տարածք գալն են այդպես, և բարձունքները գրավելն են այդպես ասում, այո, և չի թաքցնում, Ալիևը հպարտորեն ասում է, մենք գրավել ենք բոլոր հնարավոր բարձունքները, և հիմա նրանք պետք է թելադրեն և թելադրում են։ Մեր իշխանությունները, մեր անունից խոսողները չունեն հմտություն։ Գիտեք, այս 5 տարի նրանք արդեն իշխանավոր են, 5 տարվա ընթացքում ահագին բան կարելի էր սովորել, եթե առաջին 1-2 տարում դեռ ցանկացած բնագավառում կարելի է սովորել, լրագրության մեջ ցանկացած, այդ մարդը գալիս է սկսում առաջին 1 տարին, 2 տարին բնականը, այնուհետև դառնում է մասնագետ, կամ եթե չի դառնում մասնագետ, ապա հեռանում է մեկ այլ մասնագիտություն փնտրելու, իսկ այստեղ 5 տարի արդեն անընդհատ նույն կատարվում Եվ իրավիճակի ելքը ո՞րն է։ Իրավիճակի մյուս կողմից երբ ընդդիմությունն է խոսում, արդեն ծեծված բառապաշարն ենք լսում, այսինքն դե ընդդիմությունը եւ իշխանությունը այստեղ, այո, իրանք իրարով ապրում են, իրանք իրար արժեն, դա նորություն չեմ ասում, բոլորս գիտենք, որովհետեւ մեկը միասով կայանում են նրանք, այդպես էլ նրանք հաղթեցին ընտրություններում, ինչու՞ մարդիկ ընտրություններում ցան չտվեցին սառը դատող ուժերին, որովհետև նրանք չէին մուրճով եւ մանգաղով չէին գալիս, չէ՞, ընտրարշավի, նրանք իրար չէին հայհոյում, նրանք կուրս չէին ծեցում եւ սուտ խոստումներ ամենակարևորը չէին տալիս, չէին ասում, որ մենք գալու ենք եւ ենթադրենք 2020 թվականի պարտության ընթացքը փոխելու ենք, հետ ենք բերելու սա կամ այն, այլ ասելու են գալու ենք, ասում էին գալու ենք եւ եղած իրավիճակում փորձելու ենք լավագույն լուծումները գտնել։ Մենք հայտնվել ենք արդեն երկրորդ տարին, ավարտվել է երրորդ տարինը, չմել, արդեն մոռացել եմ ինչքան ժամանակ է, մի վիճակում, երբ մենք չունենք լավ լուծում, մենք ունենք վատ լուծում եւ շատ վատ լուծում, եւ ամեն օր մեր այդ շատ վատ լուծումը ավելի է վատանում, քանի մենք ձգում ենք, քանի մենք անկարող ենք, քանի մեր անունից խոսողները հեռու են իրավիճակը ճիշտ պատկերացնելուց եւ իրավիճակից ճիշտ ելքեր գտնելուց, կան այնտեղ ճանապարհներ բազմաթիվ, ճանապարհները պետք է փնտրել եւ գտնել,
Ma ես չեմ կարող ասել ինչ անել, ոչ փոքր չի կարող ասել ինչ անել։ Ինչ անելը ճշգրիտ ասելու համար պետք է ունենաս այն տեղեկատվությունը, որ տեղեկատվությունը, որ ունեն իշխանավորները եւ իշխանությունները։ Վերացական վերլուծություններ կարելի անել։ Այդ ժամանակ ես իմ անունը կդնեի քաղաքագետ եւ ամեն ինչ կավարտվեր։ Ես քաղաքագետ չեմ։ Ես չգիտեմ ինչ փաստաթղթերի հետ նրանք այսօր գործ ունեն։ Ես չգիտեմ ինչ շնշումների են ենթարկվում։ Ես չգիտեմ ինչ են նրանց ասում ադրբեջանցիները, ինչ են խոսում մյուսների հետ։ Նրանք շատ կարևոր են, շատ կարևոր հանգամանքներ են։ Այսօր մեր տարածաշրջանը այդ հատկապես ուկրաինական ռուս-ուկրաինական պատերազմի համատեքստում դարձել է այլ ավելի կարևոր Ռուսաստանի համար։ Ռուսաստանը այսօր ամեն ինչ անում է, որ տարածաշրջանից չհեռանա։ Իրենց համար սա կենսական խնդիր է եւ այստեղ արդեն մեր շահերը իրենց համար նշանակություն չունեն բոլորովին։ Որևէ խոստում, եթե երբևէ տվածել եղել են, այդ խոստումները անգամ նշանակություն չունեն։ Նրանք պետք է ամեն ինչ անեն, ինչպես առաջին համաշխարհայինի ավարտին մեր ճիշտ այնպես կարող է տեղի ունենալ մեզ հետ։ Արևմուտքն է փորձում այստեղ մեզ օգնել, աջակցել, բայց մենք արդեն ասացի, մենք շատ թեթևորեն կարողանում ենք նրանցից հեռանալ։ Այդ տեղի ունեցավ, այդպես կհիշեք, անցած տարվա սեպտեմբերի 13-ի պատերազմից հետո արևմուտքը շատ արագ ներգրավվեց, արդեն խոսակցություններ էին գնում, որ տարեվերջին, մինչև դեկտեմբեր հաշտության պայմանագիրը լինելու, կհիշեք նույնիսկ, շատ բարձր, բայց Հայաստանը նոյեմբերին էր, հոկտեմբերի վերջին էր, կտրուկ շուր եկավ եւ գնաց Սոչի Պուտինի հետ բանակցելու Ալիևի հետ միասին։ Հիմա նույնպես հրավիրել են կամ կանչում են ավելի շուտ, ոչ թե հրավիրեն, կանչում են Ռուսաստան, ինչ կլինի այնտեղ, ինչ կպարտադրեն, կենթարկվի Հայաստանը պարտադրանքներ, ինչ ենթարկվի, պարտադրանքներից կարևորագույնը եւ մեկը հաստատ գիտեմ, դրա համար պետք չի փաստաթղթերի ցանոթ լինել, պետք է ասվի, որ գործակցությունը արևմուտքի հետ դադարեցնել ենթադրանք։ Ինչ տեղի կունենա այդ պահանջներից հետո, չգիտեմ։ Տեսանք, սպասենք իրադարձություններին։ Շնորհակալություն պարոն Հարությունյան հետաքրքիր զրույցի համար։ Այսքան եմ, հարգելի հեռուստադիտողներ, Գալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մենք զրուցեցինք իրավապաշտպան Վարդան Հարությունյանի հետ։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք։